Նախ կնյութինանցնել կքընտրեմ բաշանորթագրվել մեր ալիքին Նոր մարմնամասներ Երևանում հերուստաշտարակի մոտ խեղդամա արված աղջիկա գործից կասկադյալը հատել է հայ-իրանական սահմանը Shamshan.com-ի տեղեկությունով Ոստիկանության Երևան քաղաքի վարչության քրեական հետաքնչության բաժնի, Ոստիկանության կենտրոնական եւ Երեբունի բաժինների, Ոստիկանության Մարաշի բաժանմունքի եւ Հայաստանի քնչական կոմիտեի Երևան քաղաքի քնչական վարչության կենտրոն եւ Նորք Մարաշ քնչական բաժնի ծառայողները ձեռնարկելով անհրաժեշտ օպերատիվ հետաքզական եւ քնչական հաշվետավալ միջոցառումներ པարսելեն Օգոստոսի 17-ին Նորք Մարաշ վարչական շրջանում հերուստաշտերակի հարեւանությամ գտնող ծորում հայտնաբերված սպանված աղջկա ին Ինչպես հայտնում է ֆոտոլրագրող Գագիկ Շամշյանը, բարձվել է, որ նա Երևան քաղաքի Էրեբունի վարչական շրջանի բնակիջ 26-ամյա Սաթենիկ Հն էր։ Դատաբժշկի նախնական եզրակացության համաձայն Գյաքի վրա հայտնamberվել են բռնության հետքեր։ Կայգիք շամշենի տեղեկություններով Փաստի Արթիվ կենտրոնին եւ Նորք Մարաշ վարչական շրջանների քնչական բաժնի պետի տեղակալ Ֆլեդիմիր Ասատրյանի որոշմամբ Հայաստանի Հանրապետության քրյական օրենսգրքի սպանության հատկանիչներով հարուցված քրյական գործում նշված սպանությունը կատարելու կասկածանքով որոնվում է Իրանի իսլամական հանրապետության քաղաքացի 32-ամյա Համիդոեզա Սադե Ֆարադը Օվ ժամանակավորապես բնակվել է Աջափնյակ վարչական շրջանում։ Ֆոտոլրագրողի տեղեկություններով նա արդեն հատել է հայ-իրանական սահմանը։ Շամշան.գետքոնն ավելի վաղ հայտնել էր, որ օգոստոսի 17-ին զարհուրելի դեպքի տեղի ունեցել Երևանում։ Ժամը 15:20-ի սահմաններում ոստիկանության կենտրոնական բաժին ահազանգ է ստացվել, որ նորքմարաշ վարչական շրջանում Հոսեփյան փողոցում հերոստաշտարակի հարավանցյան գտնող ծորակում դիկա։ Ինչպես դեպքի վայրից հայտնել է ֆոտոլրագրող Գայգիկ Շամշյանը, ժամանել Քիվարցյան պետ Արմեն Գասպարյանը, Վարչության պետի օպերգծով տեղեկալ Արթուր Զաքարյանը եւ նույն վարչան քրեական հետաքուստյան բաժնի պետ Հովանես Արիստակեսյանը։ Դեպքի վայրն ժամանել նաեւ ոստիկանության կենտրոնական բաժնի օպերատիվ խումբը, բաժնի պետ Արամ Պապյանի գլխավորությամբ։ Դեպքի վայրն ժամանել նաև Հայաստանի քնչական կոմիտեի Երևան քաղաքի քնչական վարչության կենտրոնն եւ Նորք-Մարաշ վարչական շրջանների քնչական բաժնի խումբը։ Բաժնի պետ Սիմոն Հարությունյանի, բաժնի պետի տեղակալներ Վլադիմիր Ասատեರಿಯանի, Լևոն Կարապետյանի, Գագիկ Խայրաբեյանի ղեկավարությամբ։ Դեպքի վայրը ժամանել նաև Երևան քաղաքի քնչական վարչության պետի տեղակալ Ռուբեն Մկրտչյանը, տեղում է նաեւ ոստիկանության Մարաշի բաժանմունքի օպերատիվ խումբը, բաժանմունքի պետ Ա Ոստիկաններն ու քնիչները նշված հարձակածությամ հայտնաբերել են 20-ից 25 տարեկան աղջիկա խեղդամա արվածտի։ Փաստի արձիվ կենտրոնն եւ նորք-մարաշ վարչական շրջաների քնչական բաժնում Հայաստանի Հանրապետության քրեական օրենսգրքի 104 հոդվաի առաջին մասի հատկանիշներով հարուցվել է քրեական գործ։ Տեղում ստեղծվել է քնչական խումբ, խմբի ղեկավարը նշանակվել է Աստադերյանը, իսկ այս բան դեպքի վայրի զննությունը կատարում հատկապես կարևոր դործերով ավակ քնիչ Ռոմանթով Մասյանը։ Ծանոթում. Ենթադրել հանցանքի մեջ կասկածվողը կամ մեղադրվողը համարվում է անմեղ, քանի դեռ նրա մեղավորությունը ապացուցված չէ Հայաստանի Հանրապետության քրեական տվյալների օրենսգրքով սահմանված կարգով դատարանի օրինական ուժի մեջ, մեջ մտած դատավճրով։